Տեսեք, մի արտահայտություն, որը որ Անդելի լրագրողին եմ ասել, որ Սահմանադրական դատարանի որոշումը որևէ ագրեր չունի իրավաբանության հետ, այդ մի բառակապակցության համար իմ նկատմամբ հարուցվում է կարգապահական վարույթ եւ ամենայն հավանականությամբ 99.9% հավանականությամբ դիազորությունների դադարեցնելու հարցը դրվելու, քննվելու եւ որոշումը կայացվելու։ Հիմա տեսեք, ակնհայտ ես ապացուցեցի, ցույց տվեցի, որ Ջանգիրյանի գալը քաղաքական է։ Առնվազն այն Քոչարյանի հատվածով, ինչի է ինքը, ինչին է իրան այս ամենը պետք։ Ինքը գալիս է որպեսի, եւ լսեցիք արդեն տեքստը, երեք անձի, Գրիգոր Բեկմեզյան, Դիպալիտ Մելիքջանյան եւ Դավիթ Խաչատուրյան։ Դե ձեզ տեսնեմ, հարուցեք, ակնհայտ քաղաքականացված անձ ունեք վարչական դատական խորհրդում։ Ոչ միայն քաղաքականացված եւ կարգապահական վարույթի խնդիրն է, բերեք ուշադրություն դարձնենք նաեւ ըստ էության, եթե ասած տեքստի գոնե մի մասը իրականությանը համապատասխանում է, առերևույթ հանցագործության տարեր կան եւ դատախազական համակարգում եւ քնչական մարմինների համակարգում, եթե թույլ են տալիս բարձրագույն դատական խորհրդի անդամը կարողանա ազդել ինչ-որ գործընթացների վրա, եթե այդ իրականությանը չի համապատասխանում, չակերտավոր ասած գլուխ է գովացել պայմանական ասած, դա նույնպես հանցագործության կամ առնվազն կարգապահական պատասխանատվության տարեր են պարունակում։ Խնդիրը հետևյալն է, ինչ ակնկալիքներ ունենք, այդ հարցը ունի մի պատասխան, էլի, երբ որ ասում ա, եթե չգիտես ինչ անես, պետք է անես, ինչ որ օրենքով նախատեսված ա։ Կամ պետական մարմիններ, եթե այս պահին չեն իմանում ինչ անել, համապատասխանաբար օրենքով նախատեսված իրենց լիազորությունները պետք է իրականացնեն։ Կիրականացնեն, թե չեն իրականացնի, դա երկրորդական խնդիր է, երկրորդական կներեք, ոչ թե իմաստով, որ կարևոր չի, շատ կարևոր է, բայց Դու քեզնից հասնող ամեն ինչը պետք է անես, դիմացի կողմդ կանի կամ չի անի, դու չպետք է, այլ ասես ինքը չի անելու, ես էլ ոչ մի բան չանեմ։ Իրավունքների պաշտպանությունը ամբողջ աշխարհում, ամբողջ են զարգացած, չզարգացած, զարգացող տեղի է ունենում բացառապես այն դեպքում, երբ որ իրավունքների տերերը, իրավատերերը փորձում են իրենց իրավունքները պաշտպանել։